Ըստ խնդրի պահարանում կան գնդակներ 12 կանաչ, 2 մոխրագույն, 9 դեղին և մնացած 3-ը կապույտ։ Պահանջվում է գտնել, թե առնվազն քանի գնդակ է պետք անել պահարանից, որպեսզի հանածների մեջ գոնե 5 հատը լինի կանաչ։ Շատ լավ, ենթադրենք այսպիսի արկղի մեջ են գնդակները լցված, քանակությունները ահա այսպես յուրաքանչյուրը համապատասխան գույնով նշված է, և պետք է հանենք ինչ-որ քանակությամբ գնդակ, դա թող լինի վանդակ, այս վանդակը կարող է լինել 12, կարող է լինել 15, կարող է լինել առհասարակ 10 և այլն, որպեսզի դրանց մեջ գոնե 5-ը լինի կանաչ, այսինքն կանաչ գնդակների քանակը կարող է ավել լինել, բայց պարտադիր գոնե 5 կանաչ պետք է լինի մեզ մոտ այդ հանած քանակության մեջ։ Հիմա, ինչպես է պետք մտածել այս խնդրի լուծման համար։ Եկեք այսպիսի մի բան հստակեցնենք նախ, որ ահա այս քանակությունը այստեղ որ պատկերված է, միգուցե սկզբից մենք ինչ-որ քանակություններ առաջարկենք, որոնք չեն բավարարի։ Այսինքն, ենթադրենք դուք ասել եք 12-ը մեզ բավարարում է, որովհետև դա 12-ը 5-ից շատ է, ենթադրենք հանենք ինչ-որ իրավիճակ կա, որտեղ 5 կանաչ գնդակ մեզ կլինի։ Բայց եթե ես կարող եմ այս բան հակառօրինակ բերել, որի դեպքում մենք հանում ենք 12 գնդակ, սակայն 5 կանաչ չկա, այս դեպքում թող հակառօրինակը լինի 9 դեղին գնդակ ենք հանում, այդպիսի իրավիճակ կարող է լինել, 3 կապույտ գնդակ ենք հանում, և արդեն մենք ունենք այստեղ 12 գնդակ, որոնց մեջ նույնիսկ ոչ մի հատ կանաչ գնդակ չկա։ Հետևաբար 12-ը մեզ չի բավարարում։ Շատ լավ, այսինքն եթե մենք ինչ-որ իրավիճակ ենք կարողանում կառուցել, որի դեպքում հանած գնդակների մեջ, այսինքն հանած քանակը բավարարում է մեր նշած քանակին, տվյալ դեպքում 12-ին, սակայն գնդակների մեջ գոնե 5-ը կանաչ չեն, նշանակում է այդ քանակը մեզ չի բավարարում, որովհետև մենք մի հակառօրինակ կարողացել ենք կառուցել։ Նույնն էլ 15-ի դեպքում կարող ենք կառուցել, հենց այդ նույն 9 դեղինը կհանենք, 3 կապույտ կհանենք, 2 մոխրագույն կհանենք, ահա արդեն 14 գնդակ և մի կանաչ կհանենք։ Ու ստացվեց, որ ոչ թե 5 կանաչ ունենք, այլ մի կանաչ ունենք։ Եվ սա մեզ կրկին չբավարարեց, բայց դե իհարկե մենք կարող ենք անել 12 կանաչ և այդ 12 կանաչի հետ օրինակ 3 դեղին։ Սա նույնպես կլինի 15 գնդակ հանել և այստեղ այո կլինի գոնե 5 կանաչ։ Սակայն եթե գոնե մեկ իրավիճակ կա, որը մեզ չի բավարարում, դա նշանակում է, որ տվյալ քանակությունը առհասարակ մեզ չի բավարարում, որովհետև մենք վստահ չենք կարող ասել, որ գոնե 5-ը 15-ից կլինի կանաչ, չէ, որովհետև այդպիսի իրավիճակ կա, որ չի բավարարում։ Շատ լավ, բայց եթե մենք ինչ-որ քանակությունը գտնենք, որը մեզ բավարարում է, չէ՞ որ այդպիսին պարտադիր լինելու է։ Եթե մենք այս քանակությունը գտնենք, այսպիսի փորձերով չենք կարող ասել, որ դա մեզ բավարարում է, որովհետև ցույց տալով, որ ահա այսքան փորձեր մենք կատարել ենք և դրանցից յուրաքանչյուրի դեպքում գոնե 5-ը եղել է կանաչ, բավարար չէ ասելու համար, որ այդ թիվը մեր պատասխանն է։ Դա պետք է ապացուցել առանցին, ինչը կանենք այս վիդեո լուծման ընթացքում, բայց հակառօրինակը, գոնե մի հակառօրինակը բավարար է ժխտելու համար պատասխանը։ Շատ լավ, դրա համար եկեք արդեն այս ամբողջ տրամաբանությունը հասկանալուց հետո անցնենք հիմնական լուծման ձևակերպմանը։ Դե եթե ինչ-որ տարբեր օրինակներ դուք արդեն ինքնուրույն փորձած լինեք, նկատած կլինեք, որ կարող է իրավիճակ լինել, երբ 9 դեղին ենք հանում, այնուհետև հանում ենք 3 կապույտը, այնուհետև հանում ենք 2 մոխրագույնը, այսինքն այս բոլորը հանում ենք և դրա արդյունքում 5 հատ կանաչալ դեռ պետք է հանենք։ Շատ լավ։ Դրա համար քայլ 1-ը թող լինի այն, որ մենք նախ ասենք, թե որն է մեր պատասխանը։ Նշանք այստեղ այսպես, նկատենք, որ 9 գումարած 3 գումարած 2, այսպես եմ նշում, որպեսզի հասկանալի լինի, թե ինչ քանակներ ենք մենք այստեղ օգտագործում։ Օգտագործում ենք բոլոր դեղինները հանելու իրավիճակը, բոլոր կապույտները, այնուհետև բոլոր մոխրագույնները և ևս 5 կանաչ հանելու իրավիճակը, ու սրա արդյունքում ստացվում է 19 գնդակ։ Այսինքն նկատենք, որ 19 գնդակ հանելու դեպքում գոնե 5-ը կանաչ է։ Ահա, և դրա համար այստեղ փոքր ապացույց է պետք ներկայացնել, և այդ ապացույցը ինչպես կներկայացնենք, տեսեք, մենք ուղղակի կենթադրենք, որ եթե կենթադրենք, որ 19 գնդակ ենք հանել,
Սակայն այդտեղ 5-ը կանաչ չի եղել։ Այսինքն կենթադրենք, որ մեր ասած պնդումը սխալ է, ու կփորձենք գալ ինչ-որ հակասության մեր ենթադրությունից։ Չէ՞ որ եթե մենք սխալ բան ենք ենթադրել, այնտեղ ինչ-որ բան խախտվելու է արդյունքում։ Հենց դրա վրա էլ հիմնված է այս ապացույցը։ Ենթադրենք 19 գնդակ հանել ենք, սակայն կանաչների քանակը, այսինքն մենք փորձում ենք կատարել այն, ինչ վերևում ենք արել, փորձում ենք հակաօրինակ կառուցել։ Եթե մեզ մոտ չստացվի հակաօրինակ կառուցելը, նշանակում է, որ չկա հակաօրինակ, ինչն է նշանակում է, որ դա մեր պատասխանն է։ Այսինքն ենթադրենք 19 գնդակ հանել ենք, սակայն կանաչների քանակը մեզ մոտ 5 չէ, այսինքն գոնե 5 չէ, ինչը նշանակում է, որ փոքր է կամ հավասար 4-ից։ Ուստի մնացած գույնի գնդակների քանակը ահա գույնի գնդակների քանակը պետք է, եւ տեսեք, եթե մենք 4 կամ ավելի քիչ քանակությամբ կանաչ գնդակ ենք հանել, նշանակում է մնացածի քանակությունը պետք է այդ 4-ից 19-ից հանած 4-ից մեծ կամ հավասար լինի։ Այսինքն մնացածի քանակը մեծ կամ հավասար է 15։ Չէ՞ որ պետք է նրանց գումարը արդյունքում լինի 19, եւ եթե այստեղ ոչ թե գոնե 15 մնացած գույնի գնդակների քանակը ոչ թե 15-ից մեծ կամ հավասար լինի, այլ օրինակ լինի 14, իսկ այստեղ էլ մենք մաքսիմալ 4 հատ կանաչ գնդակ կարող ենք ունենալ, նրանց գումարը ամենամեծ դեպքում կտա 18, ինչը չի բավարարում, մենք 19 ենք այստեղ ասել։ Շատ լավ, այսինքն պնդումը այդտեղից է գալիս։ Մենք ենթադրեցինք, որ 5 կանաչ գնդակ չի եղել, ինչի արդյունքում նշանակում է, որ մնացած գույնի գնդակների քանակը պետք է 15 կամ ավելի լինի։ Բայց նկատում ենք, որ մնացած գույնի գնդակների քանակը, կամ եկեք միանգամից նշեմ մնացած գնդակները, քանիսն են մեզ մոտ։ Դե 9 դեղին ունենք 2 մոխրագույն եւ 3 կապույտ։ 9 գումարած 2 գումարած 3, հավասար 14-ն են։ Այսինքն մի կողմից մենք ասում ենք, որ մնացած գնդակները պետք է 15 կամ ավելի լինեն այդ 19 հատ գնդակների մեջ, բայց մյուս կողմից ասում ենք, որ մենք 14 գնդակ ունենք այլ գույնի ամենաշատը։ Ուստի այստեղից գալիս ենք հակասության։ Չի կարող մեզ մոտ այդ այլ գույնի գնդակների քանակը 15 եւ ավելի լինի, բայց նաեւ նրանց քանակը հավասար լինի 14-ի։ Այսինքն մեր նախնական արած պնդումը, ահա սա, երբ մենք ենթադրել ենք, որ 19 գնդակը չի բավարարում, սխալ է։ Շատ լավ։ Այսինքն այստեղ թեթև ապացույցով, ահա այսպես ենթադրություն կատարելով, մենք եկանք նրան, որ 19-ը մեզ բավարարում է, բայց մեզնից պահանջվում էր գտնել առնվազն քանի գնդակ պետք է հանել պահարանից։ Մենք ասացինք, որ 19-ը բավարարում է, բայց միգուցե 18-ը նույնպես բավարարում է եւ մենք 18-ը չենք փորձել, ինչը նշանակում է, որ պետք է 18-ի համար հակաօրինակ գտնել։ Ահա։ Գտնենք 18-ի համար հակաօրինակ։ Դե սա էլ ուղղակի պետք է կառուցել։ Դե իսկ հակաօրինակը ինչպես պետք է լինի։ Ենթադրենք 4 կանաչ է եղել, կամ հենց այսպես, ինչպես նախորդում էինք։ Եկեք սկզբից վերցնենք բոլոր այլ գույնի գնդակները, 9 դեղին, 2 մոխրագույն, 3 կապույտ, եւ նրանց գումարը 14 է, ուստի 4 կանաչ է մեզ անհրաժեշտ, որպեսզի նրանց քանակը լինի 18։ Ահա։ Եվ սա մեզ մոտ հակաօրինակ է, չէ՞ որ մենք հանել ենք 18 գնդակ, սակայն դրանց մեջ գոնե 5 կանաչ չկա։ Ուստի 18 եւ ավելի քիչ հնարավոր չէ, յուրաքանչյուրի համար մենք հակաօրինակ կգտնենք հաստատ, եթե 18-ի համար գտել ենք, իսկ 19-ի համար ապացուցել ենք, որ հենց այդպես է։ Եվ եկեք հիմա ամփոփենք ու եւս մեկ անգամ սահենք քայլերի վրայով։
Դե ինչ էր այստեղ ամենակարևորը։ Ամենակարևորն էր հասկանալ, որ եթե մենք ինչ-որ քանակություն ենք ասում, այդ առնվազն գնդակների քանակությունը ասում ենք, այդ քանակության համար, եթե դա մեզ բավարարում է, մենք պետք է կամ այսպես ապացուցենք, իսկ եթե մեզ չի բավարարում, պետք է հակաօրինակ գտնենք։ Այստեղ մենք օրինակ հակաօրինակներ կարողացանք կառուցել, բայց նաև կարողացանք կառուցել այնպիսի օրինակ, որը մեզ բավարարում է։ Սակայն ինչ կարևոր է, որ ինչ որ օրինակ կա մեզ բավարարում է։ Կարևորը այն է, որ օրինակ կա, որը մեզ չի բավարարում։ Հենց դրա վրա հենվելով էլ մենք սկսեցինք մեր լուծումը։ Առաջին քայլը եղավ այն, որ նկատեցինք 19 գնդակը բավարարում է, այնտեղ գոնե 5 կանաչ կլինի, եւ այդ փաստը պետք էր ապացուցել։ Դա որտեղից է գալիս ինտուիցիան դա գտնելու, գալիս է նրանից, որ մենք պատկերացնում ենք իրավիճակ, որ կհանենք բոլոր գնդակները այլ գույների, եւ դրանից հետո 5 կանաչ գոնե դեռ պետք է հանել, որպեսզի բավարարվի խնդրի պայմանը, սակայն դա պետք էր ձևակերպել։ Իսկ դա ինչպես մենք ապացուցեցինք։ Ապացուցեցինք այնպես, որ ենթադրեցինք, թե մեր սկզբնական ասած քանակը չի բավարարում, ինչը նշանակում է, որ դրա համար մենք պետք է կարողանանք կառուցել հակաօրինակ, ու սկսեցինք փնտրել հակաօրինակ։ Եթե 19 գնդակը չի բավարարում եւ դրա մեջ գոնե 5 հատ կանաչ չկա, ի՞նչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ կանաչ գնդակների քանակը 4 եւ ավելի քիչ պետք է լինի, որպեսզի չբավարարի խնդրի պայմանին, ինչն էլ իր հերթին նշանակում է, որ մնացած գնդակները պետք է 15 եւ ավելի լինեն, բայց մյուս կողմից էլ նկատում ենք, որ մնացած գնդակների քանակը 14 է եւ ավելի շատ չի կարող լինել։ Ու ուստի մի կողմից մեզ մոտ այդ գնդակների քանակը պետք է 15 եւ ավելի լինի, մյուս կողմից հավասար է 14-ի, դրանից մենք եկանք հակասության, ինչն էլ նշանակում է, որ ոչ թե մեզ մոտ ահա այս հաշվարկներն են սխալ, այլ սկզբնական ենթադրությունն է սխալ, որտեղ մենք ենթադրել ենք, թե 19 գնդակը չի բավարարում, հետեւաբար 19 գնդակը բավարարում է, բայց ով է ասել, որ այդ 19 գնդակը առնվազն քանակն է։ Դա նույնպես պետք է ապացուցել, իսկ առնվազն կտորը, այսինքն ամենաքիչը, ապացուցում ենք նրանով, որ եթե մենք գոնե մի գնդակ քիչ ենք վերցնում, ապա հակաօրինակ կարողանում ենք կառուցել։ Հետևաբար այս խնդիրը բաղկացած էր երկու կարևոր կտորից։ Մի կտորում ապացուցում ենք, որ 19 մեզ մոտ բավարարում է, իսկ մյուս կտորում ապացուցում ենք, որ 19 ամենաքիչն է, այսինքն այս առնվազն ասվածը նույնպես շատ կարևոր է։ Հետևաբար, այսքանով այս խնդրի լուծումը կարող ենք արդեն ավարտել։